Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանին, պարոն Արշակյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք. Նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարական է տվել, ինչպես ինքն է նշել, շատ երկար մտածելուց հետո, նա հավաստիացրել է, որ իր այդ որոշումը բացարձակապես էմոցիոնալ չէ և բխում է որոշակի դրամաբանությունից։ Ավելի վաղ 2018-ին հրաժարական չտալու պատճառը Սարգսյանը բացատրել է պաշտոնի պատասխանատվությամբ, իսկ թե ինչու չկարողացավ ազդել քաղաքական իրադարձությունների վրա, որոնք մեզ հասցրել են ներկայիս համազգային ճգնաժամին, պատճառաբանել է համապատասխան գործիքների պակասով։ Հրաժարականի որոշմանը նպաստել են նաև, որ նախագահի անձը և ընտանիքը թիրախավորվել են քաղաքական տարբեր խմբավորումների կողմից, այն դուրս է եկել բարոյականության սահմաններից և բացասաբար ազդել նաև առողջության վրա։ Բացատրությունները համոզիչ են, համեցեք։ Համոզիչ են, իհարկե, դրանցից ցանկացած այդ կետերից ցանկացած մեկը բավարար էր հրաժարական տալու համար, կամ մի քիչ այլ ձևով պետք է դրսևորվեր վարքագիծը, իմ կարծիքով։ Նախ ես կարծում եմ, որ իմ քաղաքացիական պարտքն եմ համարում ասել շնորհակալություն ծառայության համար։ Շատ ծանր ժամանակներում է Արմեն Սարգսյանը ստանձնել իր պաշտոնը, պաշտոնավարումը անցել է հեղափոխությունների, ցնցումների ժամանակ, և ես կարծում եմ, որ այն ռեժիմը, որ սահմանված էր, օրենքի այն չափը, որ նախատեսված էր սահմանադրությունով և օրենքներով նախագահի համար, ինքը բարեխղճորեն կատարել է։ Բարեխղճորեն կատարել է, այսպես ասենք, այն բուռն, կրքոտ քաղաքական գործիչների մեջ մենք գիտենք կա մեկը, որը բարետես ներկայանալի նահապետ։ Այդ իրավունքը, ինչ որ նախագահի համար մենք նախատեսել ենք, դա նահապետի համար, թագավորի համար, պաշտոնաթող թագավորի համար նախատեսված իրավունքներ են, ոչ մի իրավունք, ուղղակի ներկայանա, ժապավեններ կտրի, ծաղիկներ դնի, դա էր սահմանադրությունը, դա է ենթադրում։ Ընդհանրապես այդ մեր սահմանադրությունը, երբ մենք ասում ենք վարչապետական, վարչապետական չի, մեր սահմանադրությունը խորհրդարանական է, խորհրդարանական գեր իշխանությունով, ուղղակի սահմանադրությունը այդպիսին էր, ու աշխատել է իր հնարավորությունների սահմաններում, օրենքով տված օրենքի սահմաններում ինքը իր գործը արել է, ես կարծում եմ, որ վատ չի արել։ Բոլոր դեպքերում մենք գիտենք, որ այդ հախուռն հայհոյախոսության քաշքշուկների բաների մեջ կա մեկը, որ հանգիստ է, հանդարտ է, այդ մտածում էինք, ես անձամբ այդպես էի մտածում և երևի ասել եմ, որ ոչ բոլորն են արկածախնդիր, այդ արկածախնդրություն բանկարը Արմեն Սարգսյանը կարծում եմ, որ արկածախնդիր չէր, այդպես էր ներկայանում։ Այդքանը ուրեմն շնորհակալություն իր աշխատանքի համար, թող չգիտեմ ինչ ծրագրեր ունի, այդ տեսեք հիմա եթե վերադառնանք մյուս բովանդակային մասին, ես կարծում եմ, որ իր խորհրդականները, իր թիմը պետք է որ ունենար թիմ, այդ թիմը պետք է սկսեր, սա երկրորդ կետներ, հրաժարականը երկրորդ կետներ, պետք է սկսվեր, որ քանի որ ձգձգվում են սահմանադրական փոփոխությունները ու չի առաջանում Հայաստանում գոյություն չունեն իշխանության թևերի մեջ հակակշիռներ, այդ դրա վրա ինքը ուշադրություն դարձրել էր, հավասարակշռության մասին է միայն խոսքը, հակակշիռներ չկան, այս պայմաններում մենք կատարում ենք քաղաքական ակցիա, ասենք Արմեն Սարգսյանը պետք է ասել, սա քաղաքական ակցիա է, բողոքի ակցիա է, որ խիստ անհրաժեշտ է մեծ ջանքերով, մեծ եռանդով, մեծ ռեսուրսներով արագ կատարել սահմանադրական բարեփոխումներ, որովհետև երկիրը կաղ է սահմանադրության, կաղ սահմանադրության պատճառով, որպեսզի շարունակի երկիրը զարգանալ կամ անվտանգության համակարգը բավարար լինի, ուրեմն անհրաժեշտ են ու մի քանի
aici vor ca, ai tăcut extimet și ar adrevați în incecica. Այսինքն Արմեն Սարգսյանի հրաժարականը կապված է սահմանադրական փոփոխությունների հետ նաև։ Ես այդպես կասեի, եթե սահմանադրական փոփոխություններ լինեն, այդ թափ կառնի, բարեփոխումները թափ կառնեն։ Հիմա բարեփոխումները կաշկանդված են նաև սահմանադրությունով։ Սահմանադրությունը կաշկանդում է բարեփոխումները։ Ընդհանրապես ամեն ինչի ճանապարհը փակել է, շլյուզները փակած են, սահմանադրությունը ինքը փակել է։ Պատկերացրեք, հենց իր բողոքը, ասում որ ես ռեսուրսներ չունեմ, լծակներ չկան, գործիքներ չկան աշխատելու համար, ծրագրեր կան, գործ կա, պոտենցիալ կա, ես ունեմ այդ պոտենցիալը, ես պետք է աշխատեի, բայց գործիքներ չկան, ուրեմն գործիքները ով է հեռացրել նախագահականից, հեռացրել է սահմանադրությունը, իսկ այդ թագավորի ճակերտների մեջ վերցնենք, նահապետի կարգավիճակը ավելորդ ճիշտ այնպես, ինչպես հանրային խորհուրդը, դա պետական ռեսուրսների մսխում է, եթե նախագահը ֆունկցիա չունի, գրել էր։ Տեսեք, նախագահը չունի անհրաժեշտ գործիքներ երկրի եւ ազգի համար ներկաբարձ ժամանակներում ազդելու ներքին եւ արտաքին քաղաքականության արմատական գործընթացների վրա, երբ Արմեն Սարգսյանը ստանձնում էր նախագահի պաշտոնը, այս մասին արդյոք չգիտեր, իրական պատճառներ այլտեղ պետք է որոնել։ Գիտեր, որովհետեւ չեմ կարծում, նախ ես վստահ եմ, որ սահմանադրությանը ծանոթ էր, մտավորական է Արմեն Սարգսյանը ի տարբերություն միգուցե հետագա լիազորությունների համար այն ժամանակ Սերժ Սարգսյանը Արմեն Սարգսյանին երաշխիքները տվել։ Այո, այո, այսինքն եղել է պայմանավորվածությունների ինստիտուտ, այսինքն լիազորություններ, ինչ որ ֆոնդեր, այլ որոնք որ սահմանադրությունից չեն բխում, ես կարծում եմ, որ բացառված չի, որ նաև սահմանադրական բարեփոխումների մասին էլ են պայմանավորվածություններ եղել, որտեղ ակնհայտ թերություններ կան։ Սահմանադրության վերաբերյալ այդ բանավեճերը մեր մասնագետները մատնանշել են սահմանադրության մեջ եղած թերությունները, եւ հանրապետական կուսակցությունը կարծում են, որ իզուր չլսեց քննադատող մասնագետների կարծիքը, գոնե այն մասով, որ հիշում եք, Նիկոլ Փաշյանն ասում էր, որ մի շաբաթ իշխանությունը փողոցում ընկած է լինելու, հարկավոր է վերցնել։ Տեսեք, օրինակ, Նիկոլ Փաշինյանը քաղաքական գործիչ, որը որ ասում էր, մեր օրակարգում սահմանադրություն չկա, մեզ չի դարձում սահմանադրություն, 2015 թվականին, երբ որ սահմանադրության հարցը դրված էր, ասել չկա, նույնիսկ նա կարդացել էր եւ գիտեր, որ սահմանադրության թերություններից կարելի է օգտվել։ Ես կարծում եմ, որ Արմեն Սարգսյանը նույնպես ծանոթ է եղել, ուրեմն ենթադրում եմ, մենք հիմա ենթադրություններով ենք խոսում, չկա, տեքստում չկա, հրաժարականի տեքստում, ես ասացի, որ լավ կլիներ, որ լիներ դա, ասեիք, որ մենք ակցիա ենք անում, դանդաղում եք, սահմանադրական փոփոխություն արեք, որպեսզի կառավարման համակարգը արդյունավետ աշխատանքային գործիքներ ունենա, արդյունավետ աշխատի, այ դրա մասին է հրաժարականի տեքստը, դրա մասին, որ արդյունավետ չի, եւ ես կարծում եմ, որ նույնիսկ կարելի ասել, ես կգրեի, կասեի, որ ես առաջարկում եմ վերացնել նախագահի պաշտոնը եւ ինստիտուտը, վերացնել հանրային խորհուրդը, վերացրեք, նրանք ֆունկցիա չունեն, նրանք փող ծախսող են, գործ չունեն, այդ հայ ասում գործ չունեմ, ես այնտեղ չեմ աշխատում, այնինչ որ անում եմ, այդ էներգետիկայի բնագավառում, ներդրումների բնագավառում, այսպես ասենք, շահերի լոբինգի, շահերի պաշտպանության բնագավառում, իր անձնական կապերի հաշվին, այսինքն մինչև հիմա ինչ որ մենք գիտենք նախագահի գործունեությունից, դա իր անձնական նախաձեռնություններն են եւ իր ծանոթությունների, ընկերությունների, հարաբերությունների հաշվին, ինքն ասում է, ես դա կանեմ, ես առանց մանդատի նախագահի այդ թղթի ես դա անում եմ, էլի դրանից առաջ էլ եմ արել, հիմա էլ կանեմ, ըստ երևույթին, հիմա էլ, ինստումենա չի կարող հեռանալ մեր պրոբլեմներից, ուրեմն կարծում պետք է լիներ, ես ակցիա եմ անում, ես կուզենայի այդպես լիներ, գեղեցիկ կլիներ, որ հարգարժան նախագահ, որի նկատմամբ այդ հայհոյանքները
Nu, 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 չեմ nu, չեմ հետևում այդ կոմենտներին. Կոմենտներին չեմ հետևում, ես ինչ-որ բաներ եմ ասում, և մեկը ինչ-որ տեղից կարծիք է հայտնում. Ինձ դա չի հետաքրում. Ես որպես հասակակից ընկեր արդեն, հա, պաշտոնաթող նախագահին, խորհուրդ կտայի չհետևել հայհոյանքներին. Մենք միշտ էլ ունեցել ենք հակառակորդներ, թշնամիներ, մրցակիցներ, որոնք մեզ չեն հավանում. Մեզ չեն հավանում, դրա կարծիքը ինձ չի հետաքրքրում. Կառուցողական չի, կառուցողականը քաղաքական հայտարարությունն է. Այն երբ որ Արմեն Սարգսյանի մասին կլինեին քաղաքական հայտարարություններ, ինքը դրանց պետք է արձագանքի, բայց հայհոյանքներին պետք չի ուշադրություն դարձնել, մազոխիստ չենք. Ուրեմն ես կարծում եմ, որ ճիշտ, ես այդպես եմ ընկալում, ես համարում եմ ակցիա. Նախագահ երաժարականը ակցիա է բարեփոխումների դանդաղության դեմ, դանդաղելու դեմ։ Այ ակցիա արվեց, ուղղակի դա պետք է շարադրվեր ավելի խորհրդականները իր աշխատակազմը այդ հայտարարությունը, այդ գրվածը էմոցիոնալ չէ, հենց էմոցիոնալ է, էմոցիոնալ է, այս զգացմունքային հայտարարություն է, պետք է լինել ելնելով, հիմք ընդունելով, տեսնելով, հայտարարելով, ինչպես է նախագահի հրամանը, ինչպես է հրովարտակը, այ ես համարում եմ հրովարտակ է հրաժարականի մասին մանիֆեստ, դա պետք է ձևը ունենար, ես սիրով կաջակցեի իրեն, կաջակցեի, հիմա էլ եթե ինքը վերադառնա քաղաքականություն, եթե վերադառնա, ես իրեն կաջակցեմ, որովհետև ասացի, որ համարում եմ բարեկիրթ քաղաքական գործիչ։ Պարոն Աշակյան, միգուցե Արմեն Սարգսյանն իր այս որոշմամբ իր թիմի համար հետագա քաղաքական գործընթացներում ճանապար է հարթում։ Այլ ես դա պսակ բանեմ անում։ Լավ կլինի, որ չհեռանա քաղաքականությունից, մեր մոտ բարեկիրթ քաղաքական գործիչների պակաս կա, եղածները չպետք է հեռանան։ Ես այդ իմաստով հիմա քննադատողներ կան արդեն մի քանի ժամվա մեջ, որ ասում են դասալուկություն է դա, չպետք է հեռանաս, հիմա ոնց ես հեռանում, հանձնում եք երկիրը, ում, հիշում եք, մեր նախագաները ովքեր որ գնացել են, այլ մայիս, ապրիլ ամիսը, ապրիլ-մայիս ամիսը, 2018 թվականի ազգային ժողովի նիստերը և հանրապետական կուսակցության գործիչների, ակտիվիստների ելույթները, շատ հետաքրքիր էին, ասում էին, որ Հայաստանը կործանվում է, եթե հեղափոխականները գան իշխանության, Հայաստանը կործանվի, ասպատակելու են դրանք, ոչնչացնելու են, պաշտպանության համակարգը փլուզվելու է, տնտեսությունը փլուզվելու է։ Իսկ ինչ եղավ։ Մայիս ամսին ասում էին, ես հիմա դրանցից մի քանիսին ես համակրում եմ հանրապետականներից, մենք ընկերներ ենք։ Ես հիմա ասում եմ, բա որ դուք այդքան բան գիտեիք ու դա եղավ, բա ինչի հանձնեցիք, այսինքն դուք գիտեք, որ մեր երկիրը հիմա կործանվելու է, ու դուք տալիս եմ իմ հրաժարականը, կրվեիք, պայքարեիք, պայքարեիք, չհանձնեիք մեր երկիրը, դուք եթե… Այսինքն նրանք պետական և ազգային մտածողություն չեն ունեցել։ Ես չեմ հասկանում, դուք մայիս ամսին ազգային ժողովում ասում էիք, որ չի կարելի Նիկոլ Փաշինյանին իշխանություն վստահել, դա կործանարար է, բա ինչի վստահեցիք, Նիկոլ Փաշինյանը ինչ էր, մեր բանտերում տեղ չկար, միա տրամվայ բերեիք, տրամվայի գիծ, 100 մետր սարքեիք, ցեիք տրամվայի տակ, եթե դուք տեսնում եք, որ հեղափոխությունը, թավշյա հեղափոխությունը Հայաստանը կործանում է, ու դուք ասում եք, վերցրու, բանալին տալիս են, դուք ինչի տվեցիք, ճիշտ նույն ձևով հիմա ես կարող եմ ասել Արմեն Սարգսյանին, հակասում եմ ինքսինս, չէ, չէ, ասում, բա ուր եք գնում, տեսնում եք, որ լավ չի, օրենքները լավը չեն, գործիչները արեստավարժ չեն, ու դու գնում եք, բա մենք, բա մենք, բա մեր հայրենի, որ մենք չենք կարող գնալ, չէ, մենք չենք կարողանում գնալ, մենք ովքեր են մնում, մենք ինչի ենք մնացել, տեղ չկա գնալու, հրավեր չկա, կա, բայց մենք չենք կարող լքել մեր հայրենիքը, ես չեմ կարող գնալ, ինչ եմ ես այսօր եկել, ձեր հրավերին եկել եմ,
pașpanelu hamar hairenikas. Ba tu corect gnum, tgherket u. Inchi hanznetsik Nikol Pashinyanin? Inchi hanznetsik? Hanznelek urem herratsek, sskvek. Yes. Հեղափոխության կողմնակիցն եմ եղել, բայց եթե վերլուծում ենք, դուք գիտեիք ու դուք տվել եք, ես չեմ հասկացել, Թոշակառուի չէի հասկանում, ասում եք էց է հեղափոխությունը, ինձ էլ ազատազրկեիք, ոչնչացնեիք, տրամվայի տակ կցեիք, բերեիք, տրամվայի գիծ անցկացնեիք, ինձ էլ կցեիք այդ հեղափոխականների հետ, չտայիք մեր երկիրը, Շուշին հադրուտ չհանձնեիք. Ո՞ւմ էիք հանձնում դուք։ Այ հիմա էլ Արմեն Սարգսյանին ասում ենք ուր, աղբեր ջան, այդ որ գնացիր, ու ցույց ես տալիս մեզ թերությունները, բոլոր թերությունները կան, ստվերով, այսինքն ենթատեքստերով էլ է գրված։ Պարոն Արշակյան, ժողովուրդը արժանի չէ ամբողջական եւ չմիջնորդավորված տեղեկանալու, թե ինչի է հեռանում Արմեն Սարգսյանը։ 1997-ին կարծես նույն կերպ հեռացավ։ Եվ ջերս 1997-ին ես քաղաքապետի տեղակալ եւ մենք միասին աշխատել ենք, ինքը հրաշալի կազմակերպիչ է որպես վարչապետ, շատ հետաքրքիր աշխատավոճ ուներ, ես գոհ եմ, մի քանի ամիս ենք միասին աշխատել, խնդիրները լուծող, այսպես ասենք, խնդիր կա, խնդիրը լուծել եւ հետեւել, պահանջել, ժամկետը դնում էր, ասում էր 10 օր, 20 օր հետո հաշվետվություն, հետաքրքիր աշխատող էր, ես դրա համար եմ ասում, գործիքներ տայիք, աշխատեր, ճշգրիտ գիտությունների մասնագետ է, նա գիտեր, պատճառը հետևանքային կապին հետևող էր, հիմա պետք է լիներ այդ հայտարարությունը, որպեսի հեղափոխականները Նիկոլ Փաշինյանն էլ իմանար, դե շատերն ասում են օրվա իշխանությունները Արմեն Սարգսյանի օրինակ պոտենցիալը չօգտագործեցին, նաև հնարավորություն չտվեցին նրան, որ դա օգտագործի, բացահայտի, միգուցե։ Ես պետք է ասեմ, որ համար առաջի թերությունը կամ թերացումը, որ ունի այսօրվա իշխանությունը, դա հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, մասնագետների, ոչ միայն հայ, մասնագետների պոտենցիալը չօգտագործելն է, տեսեք ոչ թե հադրութը հանձնելը, հադրութը դրա համար կորավ, հանձնեց, կորցրեցինք, որտեղ մասնագետները չեն օգտագործվել, այսինքն այդ սելեկցիան, այն ցանցը, որով իրենք որսում են, որսորդ են, ծկնորս են, մասնագետ են որսում, դա արհեստավարժությանը դեմ է, տեսեք քանի նախարար են փոխել, հիմա էլ, այո, օրինակ ես կուզենայի իմանալ, իշխանությունը հեռացրեց նախագահին, թե ընդհակառակը շնորհակալություն է հայտնելու, օրինակելի է, իդեպ մի քանի օր առաջ Այսօր Նիկոլ Փաշինյանը երեկոյան հարց ու պատասխան ունի լրագրողների եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, միգուցե բացահայտի։ Գիտեք ինչ, հայկական ռադիոյին հարցում են ինչպիսի եղանակա լինելու վաղը, ասում եք ասենք վաղը չէ մի սոլը, մեզ այսօր պետք է, այսինքն նախագահի հրաժարականից առաջ արդեն պետք է Նիկոլ Փաշինյանը ելույթ ունենար, առաջի թերությունը ասեցի, որ վատ սելեկցիա են անում, կներեք այդ բառի համար, լավ մասնագետները դուրս են մնում, գործազուրկ են, ես իմ մասին չեմ խոսում, ես թոշակառու եմ 1996 թվականից, դուրս եմ եկել քաղաքականություն, իմ մասին չի, երբեք հայտ չեմ ներկայացրել, եւ հենց որ ասում եմ լավ չի, ասում են ահ սա իր համար պոստա ուզում, աթոռ քարտուղարուհի պատավատ, չէ, դրանք չեմ ուզում, իմ համար չի, ես ասում եմ, որ ճիշտ չեն ընտրությունները, լավ չեն ընտրում, ներգրավվածության խնդիր կա, իրավաբաններ, տնտեսագետներ, դիվանագետներ, դիվանագետներ, նույն մարդկանց մի 100 հոգի, 50 հոգի, դրանց մեջ պատատվում են անտատ, նույն սան հանում են ընդերը, ստանում են մի ուրիշ տեղ, ներգրավեք մեր պոտենցիալը, օգտագործեք, եւ երկրորդ թերացումը, հա ասեմ, նաեւ որ անընդհատ արձագանքում են,
Իրենք պետք է նախաձեռնողը լինեն։ Մենք իրենց վստահել ենք։ Դժվարանում ենք հիմա իրենց մասին, դժվարանում եմ։ Այ հիմա դուք հարց եք տվել, ես պիտի ասի, բա ոնց։ Նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ մենք գոհ ենք հանրապետության նախագահի աշխատանքից, բայց ինչ-ինչ պատճառներով հեռանում է շնորհակալություն աշխատանքի համար, մենք ունենք թեկնածու։ Մենք ունենք թեկնածու։ Այդ պահեստային քաղաքական գործիչներ դրսից բերելու ենք, հրավիրելու ենք նոր նախագահ, որը կշարունակի Արմեն Սարգսյանի գործը եւ նորություններ կբերի։ Մենք դրան պատրաստվել ենք։ Մենք անընդհատ անակնկալ չունենք մեր գզրոցում այդ տարակը։ Բացում ենք ծրար կա։ Եթե ապա, եթե Արմեն Սարգսյանը ինչ որ պատճառներով հրաժարվեց, մենք արդեն ունենք, դուք էլ գիտեք նրան։ Հա, պարբերաբար հայտարարում է, հանդես է գալիս, նրա քաղաքական կենսագրությանը դուք ծանոթ եք, նոր մարդ է, դրսից գալիս է, դրսից, այսինքն պահեստային, պահեստազորից է գալիս։ Ուրեմն ես կուզենայի, որ այդպես լինի, այ դա երկրորդ թերությունը։ Մեզ ասեք, առաջինը մենք իրենից պետք է իմանանք, ռադիոյով իմանանք, հիմա գրում եք, չէ, այդ համացանցում գրում եք, ասում եք, կարող է դեռ Արմեն Սարգսյանը չգիտի, որ հրաժարական է տվել։ Facebook թող մտնի, պետք է իմանա, որ ինքը հրաժարական է տվել։ Ուզում ասեմ, Նիկոլ Փաշինյանը պետք է ասեր, գնում է նախագահը, բարի ճանապարհ, կամ լավ չի աշխատել, հեռացնում ենք։ Հիմա այլ նախագահ է պետք, այլ գործընկեր ինձ, դա գործընկերություն է։ Ես այնտեղ կարծում եմ բաց թողեցի, ըստ երևույթին Արմեն Սարգսյանի հետ պայմանավորվածություններ են եղել իր աշխատանքը կազմակերպելու համար։ Այսինքն գործիքներ չկան նախագահական աշխատակազմում, ասենք նախագահական ինստիտուտի գործիքներ չկան, բայց կան քաղաքական որոշումներ, որ ինքը ինչ որ ֆոնդերի, ինչ որ խորհուրդների, պատկերացնում եք, ինչ որ օրինակ հայ-թուրքական այդ խորհրդում ինքը կա պատվավոր նախագահ, կազմակերպիչ կամ Եվրազիական միության այդ Արմեն Սարգսյանը այդ հայտնի եղել, բիզնես ծրագրեր կան, միջազգային հարաբերություններ կան, ինչ որ նախկին վարչապետների միություններ կան, այդ բոլորում ինքը ակտիվորեն աշխատել ժամանակ չեր ունենա եւ իհարկե պետք է ֆինանսավորվեր, ռեսուրսներ տրամադրվեին, խորհրդականներ ունենալ, օրինակ նախագահը պետք է ունենալ բարեփոխումների ինստիտուտ, ինքը նախագահող օրենքներ, այ օրենքներ, ինքը պետք է գեներացիաներ, անձամբ չէ, օրենքը չի ենթադրում դա, այսինքն պոտենցիալը օգտագործելու խնդիր կար, մենք չենք օգտագործել, մեր իշխանությունը, մեր հասարակությունը չի օգտագործել Արմեն Սարգսյանի պոտենցիալը, ափսոս։ Ֆրանս Աշտակյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Հարգելի հեռուստատեսողներ, զրուցում եի Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։